Փաշինյան Ալիև Պուտին հանդիպման շուրջ քննարկումներ կան, բայց փաստաթուղթ այս պահին չկա, այս մասին լրագրողներին ասել է տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Անդրադառնալով Ադրբեջանի հետ սահմանների ճշտման հարցին, Սանոսյանն ասել է, որ 1920-ականների քարտեզով ալ լճերը Հայաստանի տարածքում են, փոփոխությունները հոգուտ հայկական կողմի են լինելու։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովն ուսումնասիրում է շաքարավազի և կարաքի շուկաները, այս մասին հայտարարել է հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը։ Նա նշել է, որ ԵՏՄ երկրներում շաքարավազի դեֆիցիտ կա։ Գևորքյանի խոսքով շաքարավազի գնաճի հարցով հանձնաժողովը հրավիրել Սամվել Ալեքսանյանի ընկերության ներկայացուցչին։ Կարտոֆիլի գնին էլ անդրադարձել է էկոնոմիկայի նախարար Վահան Գերոփյանը։ Նա նշել է, որ նախկինում Հայաստանից Ռուսաստան արտահանվում էր մի քանի 100 տոննա կարտոֆիլ, այս տարի սակայն արտահանվել է 40 000 տոննա, քանի որ այնտեղ բերքը լավ չի եղել։ Արդյունքում գինը բարձրացել է նաև Հայաստանում։ Գերոփյանն անդրադարձել է նաև ամանորի և Սուրբ Ծննդյան տոների ոչ աշխատանքային օրերի կրճատմանը։ Կաթողիկոս Գարեգին II-ի առաջարկին անդրադառնալիս նա նշել է, որ իրենք գործում են առողջ բանականությամբ և փորձում են գտնել բալանսը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանը հայտարարել է, որ այս տարի սկսում են զբաղվել տիեզերական գործունեությամբ։ Կորոնավիրուսի պատճառով մահվան դեպքերի նոր ռեկորդ է գրանցվել Հայաստանում, մեկ օրում վարակից զոհ է դարձել 62 մարդ, վարակումը հաստատվել է եւս 1232 մարդու մոտ, Արցախում էլ արձանագրվել է վարակման 63 նոր դեպք։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հրահանգել է, որ այն պաշտոնյաները, որոնք չեն ցանկանում պատվաստվել, բացատրություն ներկայացնեն իրեն։ Առողջապահության նախարարությունից էլ հայտնել են, որ Հայաստանում ծխախոտի հետ կապված հիվանդություններից տարեկան 5500-ից ավելի մահ է գրանցվում, այն կազմում է երկրում բոլոր մահերի գրեթե 20%-ը։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը հայտարարել է, որ ԲԴԽ աշխատանքի շնորհիվ վեթինգի գործընթացը սկսված է, իրագործվում է և դրա արդյունքներն օր-օրի երևում են։ Համատեղ քննարկման ժամանակ ԲԴԽ նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջահանգիրյանն էլ նշել է, որ ոչ միայն դատական, այլ նաև իրավապահ մարմինների մաքրման զտման գործընթացը պետք է վերաբերի նաև փաստաբանական համակարգին։ Այսօր Երևանում բողոքի ակցիա են անցկացրել շտապօգնության ծառայության վարորդները, նրանք պահանջել են բարձրացնել իրենց աշխատավարձերը։ Նոյեմբերի 2-ի նիստում Հայաստանի կենտրոնական բանկի խորհուրդը որոշել է անփոփոխ թողնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը, սահմանելով 7.25%, տեղեկացնում են կենտրոնական բանկից։ Նախագահ Արմեն Սարգսյանը Գլազգոյի համաժողովի շրջանակներում զրույցներ է ունեցել Ջո Բայդենի, Էմանուել Մակրոնի, Անգելա Մերկելի, Նարենդրա Մոդիի, Ջաստին Թրյուդոյի և մի շարք այլ երկրների ղեկավարների հետ։ Ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցության դաշնային ծառայության ղեկավար Դմիտրի Շուգայևը հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի զենք մատակարարելիս ռուսական կողմը չի խախտում միջազգային պարտավորություններ, զենքի վաճառքի նոր պայմանագրերի մասին հարցին նա հստակ պատասխան չի տվել։